Որոշումների կայացման գործընթացը շարունակվում է, բայց դուք արդեն տեսաք, որ և էներգետիկայի և բնական պաշարների նախարարը և հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի փաստացի ղեկավարը ընդունեցին մի շարք դրույթներ, նշեմ դրանցից մի քանիսը, նախ ուրեմն առաջինը հեծի շահութաբերության մասով 14%-ից իջեցնել 12%, դա ահռելի ծավալ է, երկրորդը, որ քննարկման դնել ուրեմն հեծում փաստացի կորուստները և սակագնում նախատեսված կորուստները, որտեղ հիմա 9% է, բայց սակագնում դրված է 12.03, դա էլ մեծ ռեզերվ է, և հետագայի համար պետք է իջնի միջև 7%. Երրորդ հանգամանքը, որ Գազպրոմ Արմենիայի մասով փոխադրման համակարգում 4.5%-ը ահռելի մեծ թիվ է, եթե մենք 1%-ը համարենք, ուրեմն 20 միլիոն խորանարդ մետր, ուրեմն 4%-ը արդեն 80 միլիոն խորանարդ մետր գազ է, և հաջորդ հանգամանքը, որ սա մի քիչ ավելի նուրբ հարց է, որ այն համաձայնագիրը, որ ամեն տարի կնքվում է գազի սակագների համար, հիմա ես չեմ ուզում, որպեսզի որոշ բաներ ասեմ, որ բանակցային գործընթացի հետ կապված շատ չառնչվի, ուրեմն հանրային ծառայությունների հանձնաժողովին ըստ էության զրկել է իր կարգավորիչ ֆունկցիայի իրականացումից, որը իրենք ընդունեցին, այսինքն դուք տեսաք, որ մեզանում կոնսենսուս կա, և ամենակարևորը, որ պետական գոնե խոշոր էներգետիկ արտադրող կայաններում, դա Հայաստանի ատոմային էլեկտրակայանն է, Երևանի ջերմային էլեկտրակայանն է, շահութաբերությունը 10% է, և բավականին ծախսերի լրջագույն օպտիմիզացիա է տեղ կա, որտեղ արդեն մենք պայմանավորվեցինք, որ համապատասխան վերահսկողական ծառայությունները պետք է աուդիտ, լայնամասշտաբ աուդիտ կատարվի, որտեղ այդ ռեզերվները բազմաթիվ են, չեմ ուզում հիմա մանրակրկի տասեմ։ Եվ կարելի արդյունքները եկող շաքփաթ մենք հանձնաժողովը մեծ մամուլի ասուլիս կանենք, հիմա չեմ ուզում բաներ ասեմ, բայց եթե լինի, դա պետք է լինի փետրվարի 1-ից եկող տարվա, որովհետև հիմա ուղղակի իրավական ռեժիմը թույլ չի տալու, այդ հիմա արդեն որն է, դեկտեմբերն է գալիս, եթե դա ունենալու ենք, իսկ դա մենք ունենալու ենք, անպայման կլինի ուրեմն 19 թվականի փետրվարի 1-ից։